Տարարարարամ, հա։ Այսպես է։ Ես էլ եղավ նոր տարի, վсё։ Երաժշտություն, սիմֆոնիա։ Դու մի 10 տարի հետո դնելու են այս պլաստինկեն լսեն, հիշեն, որ 100 դոլար կուբում դրեցին, հիմի 700 հազար ա դառել։ Մարդաս մենակ պոզիտիվ հիշողություններ ա բերելու։ Santa Claus is coming to town։ Բարեկամների հավաք, համով հոտեր։ Թվերի երևի սալյուտ չկար էլի։ Թվերի ցուրտ ձմեռ կար, շատ սառոց։ Ասուց տոլմու են։ Թփով տոլմու են։ Դե Միքայելը ասաց, պես բուդն է էլի հիմնականում սեղանի։ Դե պարտադիր է, ստալիշնի ու լինչիկ։ Երեխավախտ նոր տարին սիրում ես, որովհետև քեզ շատ են նվերներ տալի, հետո մեծանում ես, սիրում ես, որ դու ես նվերներ Օրինակ իմ տալի։ մտքին հիմա այդ է, որ լույս չունեինք ու եղևնի էինք դրել ու էլի սաղ շատ ուրախ էին։ Որ լույսը տալիս էին հանկարծ այդ 12-ի մոտ, ինչ կար տունը միացնում էր։ Թերևում, բայց իսկական տորթ է, ժողովուրդ։ Ֆինանսների հետ ոնց որ կապ չունեցող բան, ախպեր։ Արա գիրք արա։ Փոխ զապիսկաներ հետաքրքիր։ 15-րդ էջ, 4-րդ տող։ 760-րդ էջ։ Հաճախորդները այն մարդիկ են, ովքեր կիսում են մեր արժեքները՝ ազնվություն, պարկեշտություն, լոյալություն։ Իրանց մաղթում ենք, որ իրանց եկամուտները պատիկներով բազմապատկվեն։ Իմ կարծիքով կոնկրետ այս նվերը հենց ստանան իրանց մոտ ավելի շատ ջերմության զգացում ա լինելու։ 10 տարի հետո կծախեն այս պլաստիկը լավերով։ Իսկական։ Այս դաժե Իսի ապագայի վրա է։ Բայց մեր ջերմությունը մեկը կմնա նույն ձևի։ Եթե հաճախորդները մեր հետ լինեն 5 տարի հետո, իրանց պետք է մենակ առողջություն, որտեվ ամեն ինչ ունենալու։ Ինձ թվում է չեմ է հավատացել, որ ձմեռ պապիկ է։ Ձմեռ պապը բան ասեմ, ահագին մեծ երեխա է, հավատում եմ Ես ձմեռ չորրորդ պապին։ դասարանում եմ իմացել, որ Դե ես երևի երկրորդ այդ ձև առաջի բան, ու ընկերս որ չասեցար, էդի սուտ է, դա դες բան չկարանենցի, ման սենց ահա որ տրամադրությունս ընկել է։ Ինձ թվում է բոլոր երեխեքի առաջի հիասթափությունը այդ է, չէ, որ պարզում են ինչ որ տարիքում, որ չկա ձմեռ պապիկ։